Crystal Line, Hamov Jur, Patma Kanah Pyurits. Ժորժան։ Հայրջան, բոլորիս քաչ հայտնի է, ինչպես մեզ, այնպես էլ ամբողջ աշխարհին, հայտնի է, որ տարիներ շարունակ Ադրբեջանի Հանրապետությունը առանձնացել է եւ աշկի է ընկել իր հայտնի սև ցուցակով, որտեղ հիմնականում ընկրկվում էին այն անձերը, անկախ քաղաքացիությունից, ովքեր որ արցախանպաստ, հայանպաստ գործողություններ էին իրականացնում. Այսօր այլևս ակնհայտ փաստ է, որ նույն սերծուցակը, ինչպիսին որ Ադրբեջանն էր իրականացնում, առկա է այլևս նաև Հայաստանի Հանրապետությունում։ Սա պատմական հայտարարություն է հայ ժողովրդի համար եւ Հայաստան Արցախ Սփյուռք Եռամիացության համար։ Բոլորս հիշում ենք, որ այս իշխանությունները իշխանության գալու առաջին իսկ օրվանից աշկի էին ընկնում Հայաստանի եւ Արցախի Հայաստանցիները ու արցախցիները բաժանարար գիտ անցկացնելով, այսինքն փորձում էին պարակտել Հայաստանն ու Արցախը։ Բոլորս տեսանք դա ինչի բերեց։ Այժմ ակտիվորեն սկսել են պարակտել Հայաստան, Արցախ եւ Սփյուռք Եռամիացությունը։ Այսինքն իմ խորին համոզմամբ այս գործողությունները իշխանությունների կողմից միտված են Սփյուռքի մեր հայրենակիցների Հայաստանից կտրելու, Հայաստանի եւ Սփյուռքի մեր հայրենակիցների միջև ջրբաժան անցկացնելու համար։ Բայց ես վստահորեն պնդում եմ, որ այս խայտառակ քայլերը, որոնք իրականացվում են իշխանությունների կողմից, Սփյուռքի կողմից չի դիտարկվելու որպես հայ ժողովրդի դիրքորոշում։ Սփյուռքի կողմից միանշանակ դիտարկվելու է որպես թերկապատակ Սփյուռքի գործական իշխանությունների դիրքորոշում։ Այս կառույցը, որտեղ մենք այսօր եկել ենք, միտված է Հայաստանի Հանրապետության շահերը, Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը արտաքին հարաբերություններում ներկայացնելու համար։ Բայց մենք տարիներ շարունակ ականատեսն ենք լինում, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, արտաքին գործերի նախարարության դեմքով ամբողջ իշխանությունը ուղիղ իրականացնում է Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերի փոխ քաղաքականություն։ Յուրաքանչյուր հարցում այս մարդկանց դիրքորոշումը նույնն է կերպ է, ինչպիսին է Ադրբեջանինը եւ Թուրքիայինը։ Այո։ Ժորժան, մենք պայքարել ենք սրադը, պայքարում ենք սրադը ու պայքարելու ենք մինչև վերջ։ Վստահ եմ, Թուրքի սա չի կոտրելու։ Վստահ եմ, մեզ սա չի կոտրելու։ Վստահ եմ, Արցախցուն սա չի կոտրելու։ Երբեք ոչ մեկի չի հաջողվել Հայաստան Սփյուռք Արցախ երաշխության մեջ սեպ խրել եւ չի հաջողվել այս իշխանություններին նույնպես։ Մինչև վերջ։ Կներեք, մի բան եմ մոռացած։ 90-ականներին էլ մի իշխանություն կար, այո, ով մտածում է, որ դաշնակցականների գործունեությունը կասեցնելով եւ խանգարելով կհասնի ինչ-որ բանի։ Ժամանակը ցույց տվեց, որտեղ հայտնվեց այդ իշխանությունը ու որտեղ դաշնակցությունը։ Նույն պատմությունը կկրկնվի։